Բնությունը չքնաղ է, չեմ կարծում, որ ինչ որ բանով զիջում եք Դիլիջանին, բայց տուրիզմի զարգացվածության տեսանկյունից բավական զիջում եք, ես տենց եմ հասկանում, հա։ Եվ միգուցե այստեղ ավելի շատ ոչ թե սենց պարզ տուրիզմ, այլ առողջարանային ինչ որ բաներ ա եղել ժամանակին։ Տարածքների զարգացումը մեր ուշադրության կենտրոնում է լինելու, դա միանշանակ, եւ հատկապես այսպիսի բնական տուրիստական ներուժ ունեցող տարածքները մենք զարգացնելու ենք։ Տուրիզմը Հայաստանում ընդհանուր առմամբ զարգանում է, թվերը վատ չեն, զարգացման թվերը տուրիզմի, բայց չափազանց բան է, անհամաչափ է զարգանում։ Ինչ որ միտեղ շատ ավելի լավ է սկսում, մյուս տեղը հետ է մնում։ Հիմա Ստեփանավանը ոնց որ այդ տեսանկյունից մի քիչ հետ է մնացել եւ մենք պետք է ամեն ինչ անենք առաջ մղելու համար։ Այդ հնարավորությունը ունենք, այդ ուժը ունենք, այդ պատկերացումները մենք ունենք։